вас как, какой бизнес точно? У меня царапик это. Да. Мы можем зарегистрировать вас на TripAdvisor, там удобно собственно. И на грузинских сайтах, но у нас в этой сфере есть тренеры, которые знают все эти платформы. Համացանցի զարգացման համար ծրագրի շրջանակներում նինոց միլիոն ֆերմերների համար անցկացվեց Վրաստանի տարտաշրջաններում բիզնեսի ամրապնդման նախագիծը։ Ֆերմերների ներկայացված ծրագրի մանրամասներն ու կանոնները, այսինքն ինչ առաջարկում ծրագիրը կամ ինչպես կարող է ֆերմերը գրանցվել համացանցում գովազդել իր ապրանքը։ Это человек, который бизнес-оператор нанимает, чтобы, значит, обращаться к нему по любым вопросам. Если он хочет добавить что-то к бизнесу или есть, он хочет участвовать, например, в грантовом конкурсе или хочет получить долг без процента и так далее, это человек, который бизнес-оператор свяжется с ними, пройдет консультацию, получит любую помощь. Мы этот сервис тоже предоставляем этим трех людям бесплатно. Կրեատիվ զարգացման կենտրոնն է, որոնց pedagogan կազմակերպության ինքը ուրեմն ասոցիացիա է, որոնց կանցկացնել ցիֆրավոր մարքեթինգի զարգացման, որովհետեւ որ բիզնես ունի, տեղական այդտեղ Նինոս Մինդայում եւ ախակալագում էլ անցես, հա, ուրեմն ես Զրդա ծրագրին ուրեմն ներկայացուցիչ եմ, Ռիգիոնալ զարգացման ասոցիացիային ներկայացուցիչ եմ։ Մենք իրանց հետ պարտնյոր ենք, որը սորվեցնենք բոլոր բիզնես ունեցողներին, ինչպես իրանց եղացած ապրանքը ներգրավեն ամբողջ աշխարհին։ Այսինքն ցիֆրավոր մարքեթինգը ինտերնետի միջոցով, որպեսզի կարողանան ավելի շատ կլիենտ ձեռք բերել, որպեսզի դրսից խոսքին նույնիսկ ավելի շատ հնարավորություններ, այսինքն туриզմի սֆերայով կա էլի, այսինքն որ հյուրանոցներ ունի, իսկ նույնը կարելի է բիզնեսներ էլ մյուս, այսինքն որ կաֆե ունի, տարբեր ինչ որ միջոցներ կան, եւ բացի այսինքն Booking.com-ից, TripAdvisor-ից, Edvago-ից եւ ուրիշ ձևեր կա, որոնք իհարկե ծանոթացնեն։ Ուրեմն իհարկե օգնությունը կլինենա, որ ցանկացած բիզնեսմեն, որը այստեղ հիսա գրանցվեց, իհարկե հատուկ տեխնիկական օգնություն դի հատկացնեն։ Այսինքն կան կոնկրետ այդ բիզնեսին, իհարկե այդ առաջ իհարկե կարող են սայթեր սարքել, էլի։ Իան կարող են այդ բիզնեսին կապված ապրանքին ինչ արդարություն են անում, գնեն համապատասխան խոսքին վերցնենք, ինքը ապրանք ունի, ուզում է AliExpress-ով ծախել։ Իան կարող են օգնել, ինչպես ինքը այդ գործողությունը անի։ Ու այդ մարքեթինգային համակարգը զարգացնի։ Ով ունի հյուրանոց, ինչպես կարող է կլիենտներուն, խոսքին туриստներուն ներգրավել նույնիսկ մտայի մեջ ու շատ туриստ կան։ Ու արդեն այդ փորձերը կա, որովհետև ով որ սովորել լավ գիտե Booking-ով աշխատել, TripAdvisor-ով, իան կարծին շատ կլիենտներ բերել են, այդ փորձը լավ օգնում է։ Փողի չադա օգնում ավելի, էլի օգտավետ։ Հիմա այս առաջի տրեյնինգներից մեկն է, հիմա իհարկե գրանցեցին ու որ գրանցեցին, այդ մարտուտ արդեն կոնկրետ արդեն իհարկե այդ աշխատեն, թե իհարկե ինչ սֆերա է, հիմա գրանցում են որ ինչ աշխատանքային ձև է, ինչ արդարություն է կամ ինչ սերվիս է։ Նույնիսկ ավտոմեքենաներն սերվիսները կարող են գրանցել իհարկե բիզնեսը, որ մեքենաներ անցնի խոսքին միջազգային ճանապարհով, կարողանա դիտնալ որտեղ ինչ սերվիս կա մեքենայի։ Ну и Вален, то опять же бизнес-ниш. Այսինքն կապերը ստեղծելը շատ կարևոր է բիզնեսի զարգացման համար։ Ծրագիրը ֆինանսավորվում է Վրաստանի էկոնոմիկայի նախարարության կողմից, նպատակն է Վրաստանի տարտաշրջաններում բիզնեսի ամրապնդումը։ Այն պետք է անցկացվի Վրաստանի 37 մունիցիպալիտետներում։ Ծրագիրն իրականացվում է երկու փուլով, առաջին փուլում ֆերմերների համար թվային մարքեթինգի մասին անվճար դասընթացներ են տրվում։ Երկրորդ փուլում մասնակիցներն, ովքեր առավել ներգրավված կլինեն ծրագրում, կստանան որոշակի շահույթ։ Կարևորությունը կայանում է նրանում, որպեսզի դու քո ունեցած արդադրանքը, եթե արդադրել ես, չես կարողանում իրացնել, հետևաբար իրաց միջոցով կարողանում ես արդահանել եւ այդպիսի շուկաներում իրացնել քո արդադրանքը։ Ինչ համար հիմնականում, եթե գյուղատնտեսական է կամ եթե այլ, մենակ մեր մոտ գյուղատնտեսական արդադրանք է, որ իրացման համար անհրաժեշտ է, որպեսզի ճանապարհ լինի հեշտ իրացնել։ Ու գյուղմետրեր կաթի ավելի բարձր գներով, որովհետև այսօրվա վիճակում այնպիսի գին է, որ ջրից էժան հետևաբար անասնաբարության զարգացման համար այնքան էլ ձեռնատու չէ։ Իսկ եթե լինի հարմար գներ, այն դեպքում միանգամայնորեն ֆերմերը կարող է ծրտել ավելի մեծացնի ֆերմայի քանակությունը, որովհետև նպաստավոր է ինչ-որ շահույթել կմնա։ Ուտեբյալներ փոխանցելու համար կա գրանցվում ես, հետո տեսնում ես, եթե ճարնատու են, պայմանները պետք է համապատասխանեն եվրո ստանդարտին, որպեսզի կարողանաս մտնել այդ գործողության մեջ եւ իրականացնես քո ցանկացած
Арзатаранки Ваджарка. Сегодня происходила информационная встреча насчет бесплатного проекта для регионального бизнеса в регионах Грузии. Этот проект проходит в 37 муниципалитетах по всей Грузии и финансирован Министерством экономики Грузии. И ее проводит Центр инноваций и технологий Грузии. Это организация министерства. И вместе с ним наша организация, это организация Центр креативного развития. Мы все это проводим. И регистрация на проект продолжается до 25 января. И до этого мы везде приходим в этих 37 муниципалитетах и проводим такие встречи, даем детальную информацию в регионах бизнесменам. И если у них есть желание, мы регистрируем на этом проекте. И потом в конце февраля все это начнутся бесплатные тренинги, в том числе и здесь, в Нацминда. И мы ждем здешних бизнесменов и интереса от них, чтобы получить все эти бесплатные услуги от государства. Темы будут разные, но главные из них – это цифровой маркетинг, электронная коммерция и получение государственных услуг в интернете. Мы им поможем тоже и научим, потому что когда мы закончим этот проект и уйдем отсюда, они самостоятельно смогут все это сами сделать и получать, и продолжать сами на всем этом работать. Ծրագիրը ֆերմերներին հնարավորություն կտա օգտագործել համացանց ընդլայնել իրենց բիզնեսը գովազդման միջոցով եւ այդ կերպ օրինակ ավելի շատ ապրանքի դասնելու ավելի մեծ եկամուտ ստանալ։ Շնորհակալ եմ ապարտ, հա როგორ უნდა გავიდეთ მოხმარებაზე კონკრეტულად როგორ ძრუისთანაც გვინდა და სხვა სხვა როგორც ინფორმაცია ეს ერთი Google-ის Facebook-სა ბიზნეს გვერდი, რომელიც გაკეთებასაც გასწავლით